Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, գիտեք ինչն է դժվար այս ազգային ժողովի դահլիճում։ Անձնապես իմ համար շատ է դժվար։ Դժվար ամեն անգամ լսել մարդկանց ելույթներ, որոնք այդ ամեն ինչը չեն տեսել։ Դու ապրել ես, իրանք չեն տեսել։ Շատ չեմ ուզում խոսքը ծանրացնեմ այդ ամեն ինչի վրա։ Գեղամ Նազարյանը նստած է այստեղ հայկական ժամանակ։ 1990 թվական հոկտեմբեր 27-ից առաջ ո՞ր մամուլն էր Վազգեն Սարգսյանի դեմ արշավ անում։ Էդ ով ասեց։ Գլուխդ պատով տվեցիր։ Հայկական ժամանակ Նիկոլ Փաշինյան։ Մի հատ գնացեք մամուլը նայեք։ Սուտ խոսացիր, որովհետև հայկական ժամանակ Նիկոլ Փաշինյան, Տիգրան Հակոբյանը գոնե վկայ է։ Լավ, Գլուխդ պատով տվել ես դու։ Այլևս մի մցրու, այլևս մի մցրու, լսի, ամեն եթե ձեր ամեն սուտ խոսալու ժամանակ ասեի գլուխդ պատով տված նախադասությունը, գլուխ չէր մնա։ Ես ձեզ խնդրում եմ, տես, գալիս խոսում ես, ասում ես ներողություն չեք ուզում, խնդրեք, ասենք, ասել եմ, դուք շատ բաների չեմպիոն եք, նաև վիրավորանքներ և իրավիճակը լարելու չեմպիոն եք։ Ելույթ ես ունենում, մարդը արձագանքում ասում է գլուխդ պատով ես տվել դու։ Ես էլ ասում եմ գլուխդ պատով տվել ես դու։ Տեսնում ենք արդեն։ Իմիջիայլոց, հերիք մի սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ։ Դե հետո ասեց հա։ Գլուխները պատով եք տալիս, բոլորդ, ով որ կարա իրան թույլ տա, սպառնի։ Ով կարա սպառնա, գլուխը պատով ա տալի։ Լավ, հանգստացի թող խոսենք։ 20 րոպե առանց էդ էլ վայրկյաններն էինք հաշվում, որ վերջը։ Տիկին Կյուրեղյան, չեմ լսում ձեզ ու փառք Աստծո։